ցուրմերից։ Ոչ, նեշիվոր ես տվյալ, դա իմ գնահատականն է, եթե դուք հետևում եք ցույցերին, եթե հետևում եք այն հրետորաբանությունը, որը որ կա, մեզ ասում են դուք կտրուկ գործողություններ չեք անում, մենք իրանց թույլ չենք տալու, որ իրանք ստեղից դուրս գան, մենք իրանք առանց աշխատանք են մնալու, մենք ներողություն եմ խնդրում, հեքիաթներ թող չպատմեն, Գառնիկ Դանելյանը ստեղից դուրս է գալիս եւ իրանք հայտարարում են, որ մեզ ներս չեն թողնում, դե դուրս ու ներս անում, պատգամավորները ստեղ են, իրանց օրակարգը, մենք ուզում ենք Դեմերչյանից դուրս գանք, մեզ Բաղրամյանից են ասում դուրս գան, հատուկ ցուցում ա եղել, պայմանավորվածություն ա եղել, որ իրանք դահլիճում ձգեն բառը, հատուկ եմ օգտագործում, հատուկ ոչ թե ենթադրություն, այլ ձգեք, արտահայտություն ա եղել, բան իբր ամեն ինչ արեցին ստեղ, որ ծեց կրտուկ սկսվի, մենք ամեն ինչ արեցինք, որ այդ ծեց կրտուկը այնուամենայնիվ տեղի չունենա, այնուամենայնիվ որ հրմշտոց եղավ, դա օգտագործեց, հայտարարեց, ասեց նաշիխ բյուտ ու ժողովրդին դրթեց հարցակմանը ոստիկանության վրա, ի՞նչ է ստեղ անհասկանալի, ուզում հասկանամ, ասենք այս օրերին տարբեր կողմերից իր արդարացումը, որ ինքը ասում է, այո, գնալու են գործողությունների, պատրաստ եք կանգնել, այդ մարդուն երկու բան ունեմ ասելու, ինքը արդեն տևական ժամանակ ձև էր մանգալիս իրավիճակից դուրս գալ, իրավիճակից դուրս գալու երկու մի ռոպե սպասի, այ մարդ, իրավիճակից դուրս գալու մի քանի ձև կա, կամ ինքը ամեն ինչ պետք է աներ, որ իրան ձերբակալեին, որ ինքը ասեր, դե ես ամեն ինչ արեցի, ինձ ձերբակալ, կամ մարդկանց տաներ բախման, ինքը երկուսն էլ արեց, որի համար ամոթ իրան, որ մարդկանց տարեց, տարավ բախման եւ հարցակումը իրականացրեց։ Սիմոնյան, մի շարք հասարակական կերպություն հատակով բռնարարքների հետ կապված ոստիկանության եւ դժվում են, որ այդ բռնարարքները Ալեն Սիմոնյանի եւ Նիկոլ Փաշինյանի կողմից է հրահանգվում, ինչպես կարծագանքեք։ Ես չգիտեմ ո՞ն մասին եք դուք ասում, ես իրավապահների երբևիցե հրամներ չեմ տվել, չեմ տալիս, բայց վստահ եմ, որ կան կազմակերպություններ, որոնց ով վճարումը հրահանգներ տալիս է, բայց քանի որ չգիտեմ ո՞ն մասին է խոսքը, թույլ տվեք չպատասխանեմ ձեր հարցին։ Իրանց հայտարարություններից, իրանց հայտարարություններից, հարգելի հիմա նստեմ այդ քրոնոլոգիան բան անեմ, որ դուք գործի չեք եթալու, որ գործից դուք գործ եք գնում, գործից էլ գործից դուրս չեք գալու, չենք թողնելու, որ դուք դուրս գաք, բա ոնց գալու էին, ինձ ասեին մնա, ես էլ տենց ասել եմ, դե որ ասում եք մնա կմնամ, հարգելիս իմ ազատ տեղաշարժը քրյոր սահմանափակելը, նաև ձեր տեղաշարժը սահմանափակելը քրյորին պատժելի առարկա, էլ չեմ ասում ներողություն եմ խնդրում, իսկ երբ որ քարերով ոստիկաններին խփում էին, այդ նույնպես բան են, ով էր սադրի, ով է, այսինքն ոստիկանության վրա հարցը հարգելիս, նախ ես ձեզ կոչ եմ անում, որովհետև մեկի անունը չտալ, դա մեկ, որովհետև ես անուններ չեմ տալիս, երկրորդ է, այդ սադրիչները, այդ հեքիաթները 20 տարի Սերժի ժամանակ մենք այդ հեքիաթները լսել ենք տարբեր մարդկանցից, ինչի համար իմաստը որն է, ոչ, գիտեք ինչի, որտեվ իշխանությունը առնվազն քաղաքական առումով, օրինակ ես կարծում եմ, որ Բագրատ Գալստանյանը պետք է մնա փողոցում, ինքը պետք է շատ երկար մնա փողոցում, ինքը պետք է մաշվի փողոցում, այսինքն մեզ սադրել պետք է, ինքը այնքան մնալու փողոցում, եւ իրեն, արա լավ էլի մի ռոպե, հերիքա, կճշտես, ժամանակը գա, հետս հավասար խոսում ես, հերու գնա, ինքը մնալու է փողոցում, եւ այն մարդիկ, այն ուժերը, ովքեր իրան սատարում են, նույնպես մնալու են փողոցում, մասնավորապես կաթողիկոս Գարեգին Բ-ն եւ մնացած այն ուժերը, կոչարանական, դաշնակցական, որոնք որ այս բանը սարքեցին, իհարկե մնալու են փողոցում, այս այսպես մաշվելու են 5 կոշիկի պես, ասել եմ ու ասել եմ։ Ասի մենք ԿՊԱԿ-ները չեմ պատասխանելու ձեր հարցին։ Խոսեցիք տեղաշարժից, ասիք որ օրինակ իրավունք չունի, օրինակ Գորդոն դուք Նիկոլ Փաշինյան արել, երբ որ դատարանները շրջափակելու ազգային ժողովի շենքը շրջափակելու հայտարարություն չունի։ Ոչ չեմ արել։ Կարելի էր այդ ժամանակ։ Այո, կարելի էր։ Իսկ եթե այսօր նույնը անի ընդդիմությունը։ Ի՞նչ կարողանի։ Գիտեք ինչի՞։ Ոստիկանությունը։ Չէ, որտեղ ընդդիմությունը ժողովրդի սատարումը չունի։ Գիտեք տարբերությունը դրա։ Երբ որ դու ժողովրդի սատարում ունես ու չունես։ Իրենց ընտրազանգվածը ընտրությունների ժամանակ իրենց քայլ արա, իրենց ընտրազանգվածի նույնիսկ 1% չի եկել։
մի տոկոսը։ Նույն ձեր քաղաքական պատգամավորներ Սուրի Կավազարյանը ուր առաջ մեզ տված հարցազրույցում նշել էր, որ Իլյան Ավինյանի ընտրությունների քաղաքապետի ընտրությունների քարոզ արշավի ժամանակ, երբ որ հենց Նիկոլ Փաշինյանն էր երթը գլխավորում, դուք էիք ժամանակ նաև նույն ձեր քաղաքական պատգամավորն ասել, որ ձեր ընտրազանգվածի, այսինքն 700,000-ի անգամ 10%-ը չկա, այսինքն 700,000 չկա։ Սա եւս նշանակում է, որ ձեր ընտրազանգվածի եւս ես մենք նկատենք որոշում ունենք տենց ամբողջ երկրով 700, այսինքն 700,000 մարդ պետքա գար մի միլիոնանոց Երևանում երթաներ, դրա կարիքը կա։ Դրա կարիքը չկա, որ հասական բաց էր, ես որևէ կասկած չունեմ, որ թե հրապարակի առումով, թե ընտրությունների առումով մենք վաղը կարող ենք իմ գնահատմամբ ավելի շատ ձայն հավաքենք, քան 54%, ու ես դրա մեջ վստահ եմ, որովհետև ես մարդկանց հետ շփվում եմ, ես տեսնում վարչապետի շփումը, դուք ձեր լրատվամիջոցներով տենց կաղապարվել եք այդ շրջապատի մեջ, այսինքն մնացել եք այդ միտինգի տակ, ու ձեզ թվում է, որ այդ է իրականությունը, այդ իրականություն չէ, այդ մարդկանց իրականությունն է, մի տարի առաջվա, երկու տարի առաջվա իրադրության հետ համատ ոչ մի բան չի փոխվել։ Մենակ Բագրատ Գալստանյանին կաթողիկոսը որոշել է Բագրատ Գալստանյանով հանդես գալ, այդքան բան։ Պարոն Սիմոնյան, եթե այս ցույցերից անցա մեկ հարց